Հա, մամ ջան, այ նայ, էս շենքն է։ Մի հատ էլ այն կողմը կա, նայ, սիրունը։ Հա, ինչ էի ասում, մամ ջան, իմիջիայլոց այդ աղջիկը շատ լավ աղջիկ է։ Մի օր որ գալու լինես, ինձ ասա, կհանդիպենք, կծանոթացնեմ իրա հետ։ Լավ, բայց նայ, ծառայությանդ վրա չազդի, Համբարձում։ Չէ, չէ, մամ ջան, նայում եմ, բա ինչ եմ անում, նայում եմ ես։ Մամ ջան, լավ էլի, դե ամոթ ա, վայ։ Ախր շատ եմ կարոտում, այ բալա ջան։ Մամ ջան, կարաս նույն բանը մի քիչ սառը ասես։ Օրինակ, բալա ջան, կարոտում եմ քեզ, ցավդ տանեմ։ Համ էլ տենց, գիտես, մի քիչ ավելի ճիշտ է, ավելի տենց խրոխտություն կա մեջը, մի տեսակ տենց տղամարդկություն կա, տենց շատ լավ է, էլի։ Խի չես թողում կարոտս առնեմ, հա, այ բալա։ Մամ ջան, հասկանում ես, ախր ես ի հեճուկս իմ տղամարդկային բնության կարող եմ հուզվել եւ լացել։ Ասի պրտի ջամշո։ Էբե լավ, երիկա, չեր տալի։ Էբե ոնց պրծնեմ է, երա։ Այդ ձեր չարը տալեմ, արա, ինչ է, ախր ոնց կարամ պրծնեմ, հա։ Ջամշո, բոլա մեզի ծեռարիս։ Այս ինչ է լավ, էբե, այս ինչ բերինք դուք մեր գլխին, արա։ Էս ինչ ա եղել։ Ոչ մի բան, Սամո ջան, Աբեր ջան, չարավ տոնեմ, հեչ մի բան, Աբեր։ Բան չէ, ուղղակի տղեն մեզի է ձեռք առել։ Չէ, չէ, Աբեր, ինչ ձեռ չէ առում, Սամո ջան, Աբեր ջան։ Եկա, պես Աբեր, դու ասում ես տխուր նստած են, սրտից չնստավ, Աբեր, ասի իրանց հետ այդ տխրությունը կիսեմ, էլի, Սամո ջան։ Լավ, վերջացեք։ 5 րոպե շարվեք զենք ստանալու։ Հանգստի ժամը նրա համար է, որ հանգստանաք, իրար հետ շփվեք, ոչ թե անկապ բաներով զբաղվես, Ջամշոյան։ Ահա, Աբեր ջան, հա, Սամո ջան։ Հա, չարա տոն։ Կերա՞ր։ Էբեր դու կերա։ Արա, բայց չէ, տղեկ, իսկ ականից արա, քիչ էր մնում, ես անգամ ես ուտեի, հա։ Ես շատ շնորհակալ եմ ձեզանից։ Հրամանատարից էլ եմ շատ շնորհակալ։ Ընդհանրապես շնորհակալ եմ ձեր արած աշխատանքի համար։ Ես իմ որդու մոտ արդեն զգալի փոփոխություններ եմ տեսնում։ Իմ պատկերացրած բանակը ու իրականությունը տարբեր էին։ Ես շատ ուրախ եմ, որ իմ որդին ծառայում է հայկական բանակում ու որ զինվորի համար ստեղծված են նման լավ պայմաններ։ Ես էլ եմ շատ ուրախ, որ եկաք, ձեր աչքով տեսաք, համոզվեցիք, որ զինվորների համար մենք անում ենք հնարավորինս լավագույնը։ Այո։ Մենք էլ ենք շատ սիրում Համբարձումին, շատ լավ, մաքուր սիրտ ունի, ընկերներին նվիրված, հրամանները ժամանակին կատարում է։ Դե ես պետք է գնամ։ Կարևորը, որ հիմա սիրտս հանգիստ կլինի։ Շնորհակալություն, հաջողություն։ Տիկին Կարինե։ Լավ, էլի, որ դες գալիս են, իրանց աչքով տեսնում, համոզվում են, որ իրանց երեխեքը սոված չեն, չեն մրսում եւ այլն։ Ճիշտ եք, ճիշտ, շատ ճիշտ։ Շատ հաճելի էր, շնորհակալություն։ Նմանապես։ Կներեք, էլի մի բան հարցնեմ։ Համբարձումը մինչև բանակ գալը գիշերները նորմալ քնում էր, ասենք չէր վեր կենում տեղից կամ Չէ, Համբարձումը այնց էր քնում, որ առավոտյան հազիվ էինք արթնացնում, որ դասի գնար։ Լավ։ Ինչ որ բան կա, որ ինձ չեք ասում։ Չէ, չէ, ոչ մի բան, ոչ մի բան։ Մամ ջան, դե գնացինք։ Սամ ջան, ճանապարհեմ գամ։ Հա։ Դե ձեզ բարի ծառայություն, հաջողություն։ Շատ շնորհակալություն, ցտեսություն։ Ցտեսություն։ Եվ կսես ան գնացել է, հա։ Հա, նոր տղերքը ասեցին։ Թռավ էլի ծը։ Բայց ինչքան ան ջիգար տղա դուս է գավդի։ Գոնե կար մի ադմ հաջողեներ, ողջագուրվենք, վերջի իրար ընկեր ենք, չէ՞, ապեր։ Բայց ինչ կուզե եղնի, գիտես, ես է դոր այրերից պիտի գնամ, ես է դոր հախից պիտի գամ, քե որ ուրդեղ կուզե եղնի, քե որ։ Ալավ ես ընկել է տղու հետևից։ Ես եմ ընկել իր հետևից։ Եվ էդի գարամ պիտի գնիմ հետևիցս։ Էնքան պիտի գնի հետևից, որ սե լավ էլի մելո ախպեր։ Թող երթամ հանգիստ ապրիմ էլի, հիվանդ տղա եմ։ Եվ լսես, տեղ մագից բանիկ չկա, քիչում պարենք ուր խնանք։ Մի հատ կար, մեռավ, ջարդվավ, գնաց, ես իմ ինչ եղավ։ Ա, Գևոր, բայց դու իշքան տխուր կապրիս, Գևոր։ Այ տղա մագ եղածնին չորրորդ վաշտը չունի, մի հատ մնձի կսես։ Ո՞վ կունենա։ Երկրորդ վաշտը ունի։ Երկրորդ վաշտը։ Այ, ես կզարմանամ էլի, էդ ինչ վաշտ է, էդ երկրորդ վաշտը, մագով, բանով։ Մեկ իմ ճարենք, հերգենք, բերենք մենք է ուր խնանք, ա։ Արա, вообще մեզ պետք ա դրանց մագը։ Այ մեզ հենց իրանց մագն է պետք, հասկնաս։ Կամ вообще մեր մագը իրանց մագն ինչ գործ ունի, ծո։ Մինասյան, ապեր մի բան խնդրեմ էլի։ Մի խնդրի, Ճամշո։ Ասա, եթե հնարավոր եղավ,